Օֆրոդի պապան եւ աշխարհի ամենամեծ մեքենաներից մեկն եմ բերել վաճառքի, միակն է Հայաստանում վաճառքի մեջ, իսկական լեգենդ Hummer H1, ամբողջությամբ զրոյից ռեստավրացիայի ենթարկված, 2003 թվականի արտադրության, շարժիչը 6.5 լիտր տուրբո դիզել, 270 ձիաուժ, մեքենան գտնվում է իդեալական ու անթերի վիճակում, անվեծր R17 են, 37 չափի օֆրոդի անվադողերով, մեքենան ամբողջությամբ հավաքվել է զրոյից, սրահը ամբողջությամբ ձևափոխված է բարձրորակ մատերիալներով, վրան տեղադրված է Android մեծ մոնիտոր 360 աստիճան տեսախցիկով, աուդիո համակարգը ամբողջությամբ փոխարինված է օրիգինալ Bang Olufsen, ունի դուրս եկող պարոգներ, մեքենան 15 սանտիմետր բարձրացված է, տեղադրված են GT House off-road-ի բարձրորակ ամորտիզատորներ, արգելակման համակարգը ամբողջությամբ փոխարինված է դիսկերով և տարմազնոջ շլանգներով, բարձրորակ Wilwood համակարգով, միայն դրա արժեքը 8000 դոլար է, դիմացից և ետևից տեղադրված են գերհզոր և բարձրորակ LED լույսեր, մեքենայի գույնը սև Raptor-ն է, ունի տանիքը ամբողջությամբ հանելու հնարավորություն, տեղադրված է Pandora անվտանգության համակարգ, հեռախոսով ամբողջությամբ կառավարելու հնարավորությամբ։ Այս մեքենան իսկական լեգենդ է և սենց ռեստավրացիա ենթարկված մեքենաներ շատ քիչ են, սա իր ընդհանուր տեսքն է, հիմա արդեն կանցնենք սալոն։ Սալոնը նույնպես գտնվում է շատ լավ ու թարմ վիճակում, նստատեղերը ամբողջությամբ կարված է, շատ գեղեցիկ կաշվով, ունի գեղեցիկ գազրագույն ռեմեններ, ունի նաև գեղեցիկ օրիգինալ մոմո ղեկ, մեքենան ամբողջությամբ սարքվելուց հետո քշվել է ընդամենը 4000 կիլոմետր, ստեղ ունի լույսերը կառավարելու հնարավորություն, ստեղ նույնպես բոլոր LED լույսերը կառավարելու հնարավորություն, մեքենան ստարտ-ստոպով է, ունի նաև իր բոլոր չորս անիվները ամբողջությամբ ինքնուրույն փչելու հնարավորություն, վրան նաև տեղադրված է շատ մեծ Android մոնիտոր, ունի նաև ետևի տեսադաշտի տեսախցիկ, 360 աստիճան տեսախցիկ, մոնիտորը սենսորային կառավարմամբ է, ունի նաև բազում ժամանցային ծրագրեր, մեքենայի բոլոր չորս նստատեղերը էլեկտրակառավարվող են, ունի նաև կոնդիցիոներ, աուդիո համակարգը ամբողջությամբ օրիգինալ Bang Olufsen է հավաքած, մեքենայի շիտոկը ամբողջությամբ փոխարինվելու է իր նստատեղերի գունային համալրություններով և շատ գեղեցիկ շիտոկով, որը հենց հիմա կարվում է, ավտոմատ փոխանցմատուփով է, ունի օֆրոդի բազում ռեժիմներ, վարորդի և ուղևորի մեջ ունի շատ մեծ տարածություն, մեքենան արտադրվել է Ամերիկայի զինվորականների համար և դրա համար ունի այսպիսի շատ մեծ տեղ, որտեղ զինվորականները կանգնում են և պուլեմյոտից կրակում, նաև տանիքը ամբողջությամբ հանելու հնարավորություն, սա սալոնի ընդհանուր տեսքը։ Եթե ցանկանում եք ձեռք բերել տվյալ մեքենան, բոլոր հարցերի համար կարող եք զանգահարել ներքևում նշված համարով կամ գրել իմ Instagram-յան էջին։